Երևանը եւ նրանց բարձր տրվում է միջինացված գումարներ։ Նրանք առանձին դեպքերում, որը քիչի, ես ասեմ ձեզ, շատ բարդացած դեպքեր են լինում, որոնց ծախսերը երրակի, քառակի, նույնիսկ տասակի անգամ, տասնյակ անգամ, ուրեմն գերազանցում է այդ բարձր գնի, մեր տված գնի։ Եվ դա ընդհանուրով կոմպենսացվում է ամբողջ ծախսը տվյալ հիվանդի համար։ Բժիշկ Աթաջանյանին էլ հետաքրքրում էր, թե ինչու պետք է զինծառայողների ընտանիքի անդամները բուժում ստանալու համար Երևանից բերված ուղեգիր ներկայացնեն առողջապահական պետական գործակալության պետի տեղակալը պատասխանեց. Ժամկետային զինծառայողների ընտանիքի անդամները պոլիկլինիկայից կարող են ուղեգիր բերել հաստատված տարածքային զինկոմիսարի կողմից։ Եթե նաև որոշումը չի արգելում, կարող են քաղաքացիական բուժ հիմնարկներում բուժօգնություն ստանալ, ուղղակի այդտեղ պահանջը այդպեսին է, համապատասխան գերատեսչական մարմնից, այսինքն իրենց բուժ ծառայությունից։ Իսկ թե ինչու բժիշկների ու բուժքույրերի համար չկան բուժօգնություն ստանալու համար անհրաժեշտ արտոնություններ, թե ինչու համավճարի սկզբունքը չի վերաբերում նաև նրանց, ոլորտի պատասխանատուն խնդիրը ներկայացրեց այսպես. Մեր եկամուտները դեռևս այնքան չի, որպեսզի լիարժեք մենք վճարենք մեր Աստվածջանի հիվանդության ժամանակ, ու ասեմ, մեր առողջապահության նախարարությունը այդ, որ ասեցի, անվճար բուժօգնության ուղեգրեր, երբ որ հատկացնում է, իր ցանկի մեջ ունի բուժաշխատողներ։ Բուժաշխատողները իրավունք ունեն դիմելու առողջապահության նախարարություն և անվճար բուժօգնության ստանալու իրավունք ունեցող ունենալու ուղեգիր վերցնելու։ Գոյություն ունի նաև մարզպետի դիմում, համաձայն որի հիվանդը կարող է ազատվել համավճարից։ Կառավարությունում քննարկվում է որոշակի մարզպետարաններին, մարզպետներին որոշակի տոկոսներ այն մոնոպոլ ծառայությունները, որոնք միայն կենտրոնացած են Երևանում, այդտեղ որոշակի տոկոսներով նաև մարզպետները իրավունք ունենան ուղեգրումներ կատարել և հիվանդներին ազատել համավճարից։ Գարուշ Այվազյանի այցը հիմնականում պայմանավորված էր մարզի բուժ հաստատության աշխատակիցներին իրազեկել ոլորտում առկա խնդիրների ու ծրագրերի, ինչպես նաև աշխատավարձերի վերաբերվող հարցերի քննարկմանը։ Նշենք, որ համավճարից գոյացած գումարի 65% ուղղվելու է բուժ աշխատողների աշխատավարձերի բարձրացմանը։ Սա բնականաբար քիչ է լինելու այն 100%-ից, որ բժիշկը վերցնում էր հիվանդից իր ծառայության դիմաց։ Այնուամենայնիվ հուսանք, որ կարգի ներդրումը իրոք կնպաստի այդ ոլորտում առկա ստվերը օրինական դաշտ բերելուն և հասարակությունն ազ վերջապես կարողանա քաղաքագիր ձևով բուժծառայություն ստանալ։Կրթության ոլորտի համար ավարտվել է նաև առարգայական օլիմպիադայի մարզային փուլը, բայց դա չի նշանակում, թե պակաս ակնկալիքներ ունենք նաև հանրապետական փուլից, որին մարզը ներկայանալու է 6 տասնյակից ավելի աշակերտներով։ Դպրոցականների առարգայական օլիմպիադայի մարզային փուլը մարտի 10-ին հատեց եզրագիծը։ Սյունիքի մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Լուդվիկ Հարությունյանի գնահատմամբ օլիմպիական մարաթոնն ընթացավ կազմակերպված ու բարձր մակարդակով։ Օլիմպիադայի մարզային փուլը ըստ ինձ անցել է ավելի կազմակերպված այս տարի, առանց որևէ բողոքների, առանց որևէ ուշացումների։ Միայն մի երկու դեպքի արձանագրվել, որ ուժեղ ձյան պատճառով Ագարակ քաղաքի մի քանի երեխաներ ֆիզիկարակայից չեն կարողացել մասնակցել օլիմպիադային, մնացածը լրիվ անցվելա բարձր մակարդակով։ Որոշ բացթողումներ իհարկե այնուամենայնիվ արձանագրվել են, սակայն դրանք որևէ կերպ չեն անդրադարձել գիտելիքների ստուգատեսի ընթացքին, ժամանակի առումով փոքրինչ տուժել են, սակայն թույլատրելիի սահմաններում։ Կան մի շարք ցավոտ հարցեր, որ պետք է ասի, որ մի քանի առարկաներից մենք օլիմպիադան սկսել ենք ժամ-ժամուկես ուշացումով, պատճառը դա տեքստերի այս բարդությունը և տեքստերի քանակի շատ լինելը։ Այսինքն մեկ երեխայի, օրինակ օտարալեզի կամ ռուսերին, ընկնում էր 6 թերթ, 36 երեխայի համար այդ թերթերը պատճենանելու համար մենք կորցրինք ահագին ժամանակ։ Թերություններից կրթության վարչության պետը հատկապես առանձնացրեց քիմիայի օլիմպիադայի առաջադրանքներում տեղ գտած բարդություններն ու անհամապատասխանությունը մասնակից տարիքային խմբի իմացության մակարդակին։ Կային մի շակ թերություններ, ասենք հաշվի չի առված, օրինակ քիմի առակայի 9-րդ դասենաշակերտների իմացությունը, և նրանց տրված էր անօրգանական քիմիայից հարցեր, ու այդ պատճառով կարելի ասել, որ 9-րդ դասենի մասնակից երեխաները օլիմպիական տեղեր չգրավեցին։ Ցավոք սրտի աստագիտությունից երեխաներ չմասնակցեցին։
ինֆորմատիկա առակայից միայն մեկ մրցանակային տեղ ունեցանք։ Սա մտածելու տեղիք է տալիս թե մեզ, թե դպրոցներին և թե նախարարությանը։ Օլիմպիական նոր առարկայից ռազմագիտությունից մեծ թվով մասնակիցներ են գրանցվել, հաջողություններ են ունեցել և աղջիկները, և տղաները։ Դրական արդյունքի ապահովվել նաև հայ եկեղեցու պատմությունից ու աշխարհագրությունից։ Այն մանկավարժները, այն ուսուցիչները, որոնք երեխաների հետ ամբողջ տարին աշխատում են, նրանց երեխաները ունենում են լուրջ հաջողություններ։ Կնշեի հայ եկեղեցու պատմության ուսուցչուն, կնշեի աշխարհագրության ուսուցչին, որոնք լավագույն երեխաներ ներկայացել են, և մենք հույս ունենք, որ հանրապետական օլիմպիադայից նրանք ևս մրցանակներ կբերեն։ Մարզային փուլին մասնակից 440 աշակերտից 65-ը կմասնակցի մարտի 18-ից մայիսի 17-ն ընկած ժամանակահատվածում կայանալիք օլիմպիադայի հանրապետական փուլին։ Հաղթող 65 աշակերտները մարզային փուլում բավականին բարձր ցուցանիշներ են ապահովել։ Մեդալների մրցանակային լավագույն տեղեր գրավելու տեսակետից առաջին տեղը գրավում է Գորիսի թիվ 4 ավագ դպրոցը։ Նույն 23 միավորներով երկրորդ տեղը գրավում Կապանի թիվ 2 ավագ դպրոցը։ Շատ ուրախալի էր, որ Մեղրու թիվ 1 դպրոցը, ասենք, մրցանակային տեղերով գրավեց 3-րդ տեղը, հետ թողնելով Գորիսի թիվ 1 դպրոցին։ Ուրախալի է Կապանի թիվ 7 դպրոցի աշակերտների այս տարվա ակտիվությունը, հիմնական դպրոցը և նա 8 մրցանակային տեղերով գրավեց 4-րդ տեղը։ Այս տարի մի քիչ լավ հանդես չեկան Կապանի թիվ 3 Քաջանի դպրոցները, Սիսյանի դպրոցները, ավելի շատ ակտիվ չէին։ Եվ ցավ եմ ապրում, որ Օլիմպիադան շատ մեծ պասիվություն են ցուցաբերում գյուղական դպրոցի աշակերտները։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի մարզային փուլում առաջին, երկրորդ և երրորդ տեղեր զբաղեցրած աշակերտները կարժանանան համապատասխանաբար 10,000, 7,000 և 5,000 դրամների։ Ի դեպ Օլիմպիադայի կազմակերպական և ֆինանսական խնդիրները լուծել է Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը, իսկ Լյուդվիկ Հարությունյանը մյուս տարիների համար իր դիտողություններն ու առաջարկություններն ունի։ Մենք ունենք հանձնաժողովի կողմից մեր դիտողությունները, որ մի քանի առարկաների Օլիմպիադան տարիներ հետո նորից կրկնվել, այսինքն 2008 թվականի օլիմպիական տեքստ ենք ստացել։ Մենք նաև ասենք, որ 9-րդ, 10-րդ դասանի տեքստերը նույնն են մի քանի առարկաներից, քանի որ մեկը չէ, մի քանիսն ենց, դրա համար այսպես ժամանակի սող լինելու պատճառով չեմ նշում, բայց մենք մեր դիտողությունները կրթության գիտության նախարարությանը կգրենք, մեր առաջարկությունները կգրենք, և մենք առաջարկում ենք նաև Օլիմպիադան անցկացնել ոչ թե 15 օրում, այլ ավելի քչացնել, կրճատել, որովհետև երեխաների տեղափոխության խնդիր կա, մնալու խնդիր կա, սննդի խնդիր կա, ու չեմ կարծում, որ ամեն մի առարկան մեկ օրում պետք է անցկացվել, կարելի է 3 կամ 4 առարկաներ անցկացնել մեկ օրում, այնպես որ դա փորձը մենք ունեինք վաղուց, մենք նաև այդ փորձը կիրառել ենք տարածքային օլիմպիադան անցկացնելու ժամանակահատվածում։ Ավելացնենք, որ մարտի 21-ից մեկնարկելու է դպրոցականների գարնանային մարզադիրքը։ Մեկ տարի առաջ մարտի 14-ին կյանքից հեռացավ Կապանի ճանաչված մարդկանցից մեկը՝ Գալինա Աղախանյանը։ Տեսանյութը, որը ներկայացնում ենք ձեր ուշադրությանը,